Երևանի ծննդատներից մեկում ծննդկան է մահացել։ ՀՀ առողջապահության նախարարությունից Փաստինֆոյին տեղեկացրել են, որ ծննդաբերության ընթացքում դիտվել է ՀԿ-ի վիճակի կտրուկ վատթարացում, գիտակցության կորուստ։ Բժշկական թիմի կողմից արվել է հնարավոր միջոցառումները, կատարվել է շտապ կեսարյան հատում։ Բժշկական թիմի և առողջապահության նախարարության ջանքերով անմիջապես կազմակերպվել է ծննդկանի երրորդ մակարդակի վերակենդանացման բաժանմունք տեղափոխելը։ Ցավոք, ծննդկանի կյանքը փրկել չի հաջողվել։ Նշանակված է դատաբժշկական փորձաքննություն։ Փոքրիկի առողջական վիճակն այս պահի դրությամբ կայուն, ծանր է։ Կյանքից հեռացել է 5 օր շարունակ հիվանդանոցում պայքարող մեկամյա Ալեքսանը, ում դաժանաբար ծեծի էին ենթարկել խորթ մայրն ու հայրը։ Լրագրողների հետ զրույցում երեխայի կենսաբանական մայրն ասել է, որ երեխայի խորթ մորը իրեն ընկերուհի է համարել և չի պատկերացրել, որ կարող էր տևական ժամանակ իր երեխային բռնության ենթարկել և ծեծի ենթարկել։ Մայրը արտասվելով ասում է, որ անիծում է և չի ցանկանում որևէ լավ օր ունենա այն մարդը, ով իր երեխային բռնության ու ծեծի է ենթարկել, ինչի արդյունքում այսօր նա մահացել է։ Մայրը լրագրողների հետ զրույցում նշել է, որ ստիպված է երեխային թողել իր նախկին ամուսնու և նրա նոր կնոջ մոտ, քանի որ չուներ կացարան և պետք է աշխատեր, որ կարողանար բնակարան վարձեր։ Այս կինը նաև ունի այլ երեխաներ, որոնցից որոշները մնում են երեխաների խնամքի կենտրոնում, որոշներն էլ տատիկի մոտ։ Կլինիկական մահախտորոշմամբ Երևանի Արաբկիր բժշկական կենտրոն էր տեղափոխվել 1 տարեկան 2 ամսական տղա երեխա, որին ըստ նախնական տեղեկությունների ծեծի էր ենթարկել խորթ մայրը։ Քննչական կոմիտեից հայտնել են, որ երեխայի նկատմամբ բռնություն կիրառելու դեպքի առթիվ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության ընթացքում մեկ անձ ձերբակալվել է։ Դատախազությունից էլ դեպքի առթիվ հայտնել են, որ շուրջ 1.5 ամիս երեխայի նկատմամբ պարբերաբար բռնություն է գործադրվել, իսկ մարտի 15-ին ուղղակի դիտավորությամբ ապօրինաբար կյանքից զրկելու փորձ է արվել։ 38-ամյա կնոջը կալանավորելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Երեխայի կենսաբանական մայրը Արարատի մարզի Մասիս համայնքի բնակիչ է և բացի փոքրիկից ունի ևս երեք երեխա, նրանցից երկուսը հանձնված են խնամակալության Երևանում բնակվող խնամակալ ընտանիքի, մեկ երեխային պահում է տատիկը, իսկ փոքրիկը վերջին շրջանում հոր և խորթ մոր խնամքի տակ էր։ Ոստիկանությունը ձերբակալել է Արարատի մարզում 1 տարեկան երեխայի սպանության փորձ կատարելու մեջ կասկածվող անձին։ Armenia Today-ը տեղեկացրել է Ներքին գործերի նախարարության ոստիկանությունից։ Գերատեսչությունից տեղեկացրել են, որ քրեական ոստիկանության ծառայողներն անձին ներկայացրել են նախաքննական մարմին քրեական վարույթ նախաձեռնելու վերաբերյալ հարցին ի պատասխան քննչական կոմիտեից տեղեկացրել են, որ ոստիկանությունից նյութերը ստացել են, ուսումնասիրվում են։ ՀՀ քննչական կոմիտեն ավելի ուշ հայտնել է, որ դեպքի առթիվ ՀՀ քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչությունում սպանության փորձի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ և հաստատվել մեկ անձի ձերբակալությունը։ Նշենք նաև, որ համացանցում լուրեր են շրջանառվում այն մասին, որ երեխային ծեծի ենթարկողը նրա խորթ մայրն է։ Նրա հարազատ մայրը երեխային թողել է հայրիկի մոտ, իսկ հայրիկի հետ ապրելիս է եղել կին կամ կանայք, այս մասին նշել է մայրը լրագրողների հետ զրույցում։ Հետաքրքիրն այն է, որ երեխայի կենսաբանական մայրը չէր բողոքում երեխային ծեծի ենթարկողի վերաբերյալ, նա ասում էր, որ տվյալ կնոջից չի սպասում, որ կարող էր իր երեխային ծեծի ենթարկել։ Իրականում ինչ է թաքնված այս ամենի ետևում, դժվար է ասել։ Նշենք նաև, որ հարևանները, ովքեր խուսափում էին էկրանների առաջ խոսել, խոստովանում էին, որ տնից ձայներ են հնչել և երեխայի լացի ձայնը հաճախակի է լսվել դեպքից առաջ։ Հիշեցնենք նաև, որ ավելի վաղ հայտնել էինք։ Մարտի 16-ին արտառոց դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Կեսգիշերից անց կլինիկական մահախտորոշմամբ Երևանի Արաբկիր բժշկական կենտրոն է տեղափոխվել տղա երեխա։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, բժիշկները մոտ 1 ժամ անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելուց հետո կարողացել են երեխայի սրտի աշխատանքը վերականգնել, սակայն երեխան դեռ գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Դեպքի մասին Արաբկիր բժշկական կենտրոնից տեղեկությունը փոխանցել են ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Արաբկիրի բաժին, որտեղից ժամանել է օպերատիվ խումբը, Բաժնի պետ Ռուբեն Ներսիսյանի գլխավորությամբ։ Տեղում ոստիկանները պարզել են, որ երեխային հիվանդանոց են տեղափոխել Արարատի մարզից, ինչից հետո ոստիկանության Արաբկիրի բաժնից տեղեկությունը փոխանցել են ոստիկանության Մասիսի բաժին։ Արաբկիրի ոստիկանները պարզել են, որ հիվանդանոց տեղափոխվածը 1 տարեկան 2 ամսական Ալեքսան Մ-ն է և ըստ օպերատիվ տեղեկությունների երեխային ծեծի է ենթարկել ծնողներից մեկը։ Դեպքի փաստով ոստիկանության Մասիսի բաժնում փաստաթղթեր են կազմվել, որոնք փոխանցվել են Քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչության Մասիսի քննչական բաժին։ Մարտի 6-ին կրակոցներ են հնչել Երևանում։ Ժամը 06:30-ի սահմաններում Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում և Երևանի քրեական վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արաբկիր վարչական շրջանի Վիկտոր Համբարձումյան փողոցում կրակոցներ են հնչել և կա վիրավոր, հաղորդում է Շամշյանքոմը։ Նշված վայրում քրեական ոստիկանները հայտնաբերել են կրակված մոտ 6 պարկուճ, դեպքի վայրում աշխատել են ՀՀ Քննչական կոմիտեի փորձաքրեագետները։ Դեպքի փաստով Արաբկիրի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ըստ նախնական տեղեկությունների, օպերատիվ տեղեկություններով պարզվել է, որ մեկ հոգի տեղափոխվել է Հերացու անվան թիվ 1 համալսարանական հիվանդանոց, կան այլ վիրավորներ։ Դեպքի հանգամանքներն ու վիրավորի ինքնությունը պարզվում են։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն, տվյալ կրակոցների արդյունքում կան զոհեր, սակայն պաշտոնական տեղեկատվություն այդ մասին չկա։ Համացանցում լուրեր էին տարածվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կրակոցներ են հնչել, մասնավորապես նշվում էր, որ կրակոցները հնչել են Կապանի տարածքում։ ՀՀՊՆ-ն հայտարարություն է տարածել նշելով. ՀՀ տարածքում կրակոցներ, պայթյուններ չեն արձանագրվել և չկան։ Որոշ շրջանակներ մանիպուլյատիվ բնույթի վերնագրերով հոդվածներ են շրջանառում՝ նպատակ ունենալով անհարկի լարվածություն ստեղծել հանրության շրջանում, նշված է հայտարարության մեջ։ Դե իսկ լրագրող Լիա Սարգսյանն էլ հետևյալն է գրել. Ոնց կարելի է պատերազմի դեպրեսիայից դուրս չեկած ժողովրդի հետ սենց վարվել։ Սիրտս հազար կտոր եղավ, երբ կարդացի «Կրակոցի ձայներ են լսվում Կապանում» վերնագրով նյութեր։ Խնդրում եմ, մի արեք, Կապանի փոխքաղաքապետի հետ եմ խոսել, ասաց՝ ձայներն Իրանից են, Կապանում ոչինչ չկա։ Այսպիսով, կրակոցները Հայաստանի Հանրապետությունում չեն հնչել և որևէ կապ չունեն մեր երկրի հետ։ Փետրվարի 26-ին հայտնվել էր տեղեկություն համացանցում այն մասին, որ Գեղարքունիքի մարզում 19-ամյա զինվորի կյանքից են զրկել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նշված դեպքի փաստով արդեն ՀՀ Քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության Կայազորի քննչական բաժնում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով մահացած զինվորի ծնողները գտնվում են արտերկրում, հայրը բուժման նպատակով, մայրը որպես խնամող։ Ներկայացնում ենք զոհված զինվորի լուսանկարները։ Վերջինս Աբովյան քաղաքի բնակիչ 19-ամյա Նարեկ Հակոբյանն էր։